Այսօր եթե չհաշվենք 4-րդ օրս բոլորը, պիտի խնդրությամբ ասեն փառք համբարձմանը քո Տեր։ Այսինքն ինչով է մեզ համար կարևորվում այդ համբարձումը։ Քոր աջ կողմում միջնորդ ու բարեխոս Քրիստոսը ունենք հավիտենապես։ Բայց Քրիստոսը սուրբ ավետարանը պատվիրեց իր զավակներին գրեն, կնքեն ու տան մեր ձեռքը։ Այս ավետարանը, եթե մենք կյանքի ամենայն խոնարհությամբ չսերտենք, պիտի լինի մեզ միայն գիտություն հպարտացնելու և կործանելու համար։ Իսկ եթե նույն ավետարանը մենք սերտենք տարածի շատ մարմունքային ճշմարտություններին հետևելու, ի՞նչ է լինելու մեզ համար։ Մեր ամրության ժայռն է լինելու, որի վրա բոլորս մեզ զգալու ենք շատ ապահով, շատ հիմնավոր և ոչ մի վտանգ մեզ չի սպառնալու։ Ո՞վ է կարդացել այսօրվա ճաշու ընթերցանությունը։ 1, 2, 3, 4, 5, 6, 7 Ահա, ուրեմն այսօրվա ճաշի ընթերցանության մեջ 4 ավետարանիչներից էլ մեջբերումներ կան։ Եվ սա կամփոփենք գործ կարաքելոցով, տեսնենք թե ինչ էր գրված այստեղ և առաքյալները ինչն էին հիմնավորում հավատացյալների մեջ, որը այսօր էլ նույնքան կարևոր է մեզ համար, որովհետև կարևոր չի թե ինչեր գիտենք, կարևոր է թե ինչքանով ենք ապրում։ Հիսուսը, երբ նկարագրում էր դատաստանը, մեկին չասաց, չափելու եմ, թե գիտելիքներդ ինչքան են, հապա ինչ ասաց, ըստ գործերի պիտի կանգնեցնի մեզ իր աջակողմը կամ ձախակողմը։ Ուրեմն սկսենք Մաթեոսի ավետարանից, այսօր ահագին բան պիտի կարդանք։ Անվան Հոր և Որդու և Հոգուն Սրբո, ամեն։ Եվ ի՞նչն է զարմանալին, ինչու եկեղեցին այդ նյութերն է մեզ կարդալ տալիս և հետո տանում մեզ ուր, որ համբարձում մտնենք, իմանանք մենք ինչ անենք, որ մեր միջնորդին ու բարեխոսին էլ ինչ օգնության կանչենք։ Մաթեոսի ավետարանի 16 գլխի 13 տնից կկարդանք մինչև 17 գլուխ 13 տունը։ Հիսուսը Ֆիլիպոսի Կեսարիայի կողմերը գնալով իր աշակերտներին հարցրեց ու ասաց. «Մարդիկ ինչ են ասում, ով է մարդու որդին»։ Նրանք ասացին, «Ոմնակ ասում են, թե Հովանես Մկրտիչն է, ուրիշները թե Եղյան է, ոմանք էլ Երեմյան կամ Մարգարեներից մեկը»։ Ասաց նրանց, «Հապա դուք ինձ համար ինչ եք ասում, ով եմ ես»։ Սիմոն Պետրոսը պատասխան տվեց, «Դու ես Քրիստոսը, կենդանի Աստծո որդին»։ Հիսուսը ասաց նրան, «Երանիք ես Սիմոն, Հովնանի որդին, քանի որ մարմինն ու արյունը քեզ չհայտնեցին սա, հապա իմ Հայրը, որ երկնքում է. Ես քեզ պիտի ասեմ, թե դու Պետրոս ես, ու այս բեմի վրա պիտի շինեմ իմ եկեղեցին, ու դժողքի դռները նրան պիտի չհաղթեն. Երկնքի թագավորության բանալիները քեզ պիտի տամ, և ինչ որ երկրի վրա կապես, երկնքի մեջ կապված պիտի լինի, ինչ որ երկրի վրա արձակես, երկնքի մեջ արձակված պիտի լինի»։ Ապա աշակերտներին պատվիրեց, որ մարդու չասեն, թե ինքը Քրիստոսն է։ Դրանից հետո Հիսուսը իր աշակերտներին հարցրեց, թե պետք է որ ցույց տվես, թե ինքը պետք է որ Երուսաղեմ գնա,
շատ չարչարանքներ կրի ծերերից ու քահանայապետներից ու դպիրներից եւ սպանվի եւ երրորդ օրը հարություն առնի։ Պետրոսը նրան մի կողմ տանելով սկսեց հանդիմանել ու ասել. «Քավլիցի Տեր, այդ բանը քեզ չլինի»։ Ինքը դառնալով Պետրոսին ասաց. «Ետիս գնա, Սատանա, ինձ գայթակղություն ես դու, քանի որ Աստծո բաները չես մտածում, հապամարդու բաները»։ Այն ժամանակ Հիսուսը իր աշակերտներին ասաց. «Եթե մեկը իմ ետևից գալ է ուզում, թող իր անձը ուրանա, իր խաչը վերցնի ու իմ ետևից գա, քանի որ ով որ ուզում է իր անձը ապրեցնել, պիտի կորցնի այն, ով որ ինձ համար իր անձը կորցնի, պիտի գտնի այն, քանզի ինչ որ շահի մարդը, եթե բոլոր աշխարհն էլ վաստակի ու իր անձը կորցնի, իր անձի համար ինչ ազատության գրավական ունի, քանի որ մարդու որդին իր հոր փառքով պիտի գա իր հրեշտակների հետ, ու այն ժամանակ ամեն մեկին իր գործերի համեմատ հատուցում պիտի անի»։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, թե այստեղ ներկա եղողներից մի քանիսը կան, որոնք մահվան համը պիտի չառնեն, մինչև տեսնեն մարդու որդուն իր թագավորությամբ եկած։ 6 օր հետո Հիսուսը իր հետ առնելով Պետրոսին, Հակոբոսին, նրա եղբայր Հովանեսին, նրանց հետ մի բարձր լեռ բարձրացավ, նրանց առջև այլակերպվեց ու իր երեսը փայլեց արեգակի պես, իր հանդերձները ճերմակացան լույսի պես, և ահա երևաց նրանց Մովսեսն ու Եղյան, և իրեն հետ խոսում էին։ Խոսեց Պետրոսը ու ասաց Հիսուսին. «Տեր, լավ է, որ այստեղ մնանք, եթե կուզես, երեք խրճի չինենք այստեղ, մեկը քեզ, մեկը Մովսեսին ու մեկը Եղյային»։ Երբ նա խոսում էր, լուսավոր մի անձ նրանց վրա հովանի եղավ, և ամպից մի ձայն եկավ ասելով. «Ինքն է իմ սիրելի որդին, որին հավանել եմ, իրեն ուշադրություն դարձրեք»։ Աշակերտները երբ լսեցին, երեսների վրա անկան ու խիստ վախեցան։ Հիսուսը մոտենալով կպավ նրանց ու ասաց. «Վեր կացեք, մի վախեցեք»։ Աչքերը վերցրեցին ու մեկին չտեսան, բայց միայն Հիսուսին։ Երբ սարից իջան, Հիսուսը պատվիրեց նրանց ու ասաց. «Այս տեսիլքը մի մարդու էլ մի պատմեք, մինչև մարդու որդին մեռելներից հարություն առնի»։ Աշակերտները իրեն հարցրեցին. «Ինչի համար դպիրներն ասում են, թե պետք է, որ առաջ Եղյան գա»։ Պատասխան տվեց Հիսուսը ու ասաց. «Հիրավի առաջ Եղյան կգա և ամեն բան կարգի կդնի, բայց ձեզ ասում եմ, թե Եղյան արդեն եկել է ու նրանք ճանաչեցին, հապա ինչ որ ուզեցին, արեցին նրան, նույնպես էլ մարդու որդին նրանցից պիտի չարչարվի»։ Այն ժամանակ հասկացան աշակերտները, թե Հովանես Մկրտիչի համար ասաց այս բանը։ Շատ գեղեցիկ հատվածը, ու այսուր գրքում չկա մի հատված, որ ասենք գեղեցիկ չի։ Եվ այստեղ ուզում եմ մի քանի բանի վրա ուշադրություն դարձնենք, որովհետև դեռ 3 ավետարանիչներ ունենք։ Եթե Հիսուսը հարցնում է, մարդիկ ինչ են ասում իմ մասին, արդյոք մենք որպես իր հետևորդների, մեզ չի հուզելու այն հարցը, թե մարդիկ մեր մասին ինչ են ասում, և արդյոք ունեք կարծիքներ, թե մարդիկ ձեր մասին ինչ են ասում։ Ես ունեմ ընդհանուր քրիստոնյաների վերաբերյալ մի ցավալի կարծիք, որը կարելի է ասել 15-րդ դարի սկսվեց, եկավ 21-րդ դարում իր կատարելությանը հասավ։ Աստված միշտ ուզել է իր անունը կանչող ժողովուրդը հպատակվի
ու ենթարկվի իր առաջնորդությանը։ 15-րդ դարից սկսած մարդկանց մեջ մտավ, որ իրենք պիտի մի բան անեն նպաստելու Աստծո թագավորությանը։ Եվ մարդու ցանկացած արածը առանց Աստծո առաջնորդության ընդամենը առաջնորդություն է լինում այս աշխարհի իշխանի ձեռքով։ Եվ մեզ չարաչար ճամփեքի կարող է առաջնորդել։ Եվ տեսեք, այս նույն Հիսուսը, որ ասում է, քո մասին ասում են, թե դու ես Աստծո որդին, տեսեք Պետրոսին ինչ է ասում. Իմ հայրը, որ երկնքումն է, ինքը քեզ հայտնեց, Պետրոս, և դու վեն պիտի լինես, ես քո վրա իմ եկեղեցին պիտի կառուցեմ։ Բայց այստեղ մենք մի խորը բանի վրա ուշադրություն դարձնենք։ Մի քիչ հետո, երբ նույն Պետրոսը խոսում է Հիսուսի հետ ու ասում է, քո չարչարանքից մի խոսի, քո մատնությունից մի խոսի, ինչ անուն է լսում նույն Հիսուսի շրթունքից։ Ետիս գնա Սատանա։ Սատանա ինչ է, խոտորվող, Աստծո կամքին հակառակվող։ Եվ ի գիտություն ամենքիս, եթե մենք մեր կյանքի ընթացքում չմնանք այն Պետրոսը, որ միշտ Աստծո հոգիից ներգործված խոսենք հոր թելադրանքը, ու հանկարծ մի օր ուզենանք մեր թելադրանքները անել, ինչի կնմանվենք? Սատանային, Սատանային։ Մենք ավելին ենք, քան պատկերացնում ենք, թե ով ենք։ Մարդ ասում ենք, բանական մարդ, մտածող մարդ, ստեղծագործող մարդ, ու հավատացեք, դեռ մեր արժեքը չենք հասկանում, ազատ կամքով ստեղծված մարդ։ Մի կատարելություն ենք ստեղծագործության մեջ, և կատարյալ կդառնանք, եթե հնազանդվենք այդ ստեղծողին, արարչին, ու ենթարկվենք նրա թելադրանքին։ Բայց հաճախ մենք այնքան ենք նվաստանում, որ Սողոմոնը իր գրքերում, երբ գրեց ու մարդուն անասուն անվանեց, Սուրբ Հոգի Աստվածը թույլ տվեց, որ այդ բառերը գրվեն։ Ինչու՞։ Եթե կորցնում ենք մեր հոգու արժեքը, կորցնում ենք մեր ազատ կամքի իմաստը, կորցնում ենք երկնային հորից ղեկավարվելու իմաստը, և այո, բանական անասունը ավելի անպետ բաներ անում, քան թե անբան անասունը, համաձայն եք։ Եվ մենք այստեղից մի քանի բան որդեգրենք մեզ համար, որ նախ մենք էլ մեզ հարցնանք, մարդիկ ինչ են ասում, ով եմ ես։ Եվ իմանանք, միշտ հիշենք, ես կարող եմ լինել նույն Պետրոսը, մեկ արժանանալով, հոր թելադրանքը կատարող խոսող մարդ, մեկ դառնալով Սատանայի ծառա։ Ու տեսեք Հիսուսը ինչ է ասում, դու գայթակղություն եղար ինձ համար։ Այստեղ նաև բոլորս մեզ պիտի հարցնանք, եթե Հիսուսը կանխում է իր առջև դրված գայթակղությունը, հապա ինչ կան մենք այդ գայթակղությունից պիտի զգուշանանք, որ մենք էլ չդառնանք ուրիշների գայթակղությունը։ Բայց տեսնում ենք, նույն Հիսուսը, նույն Պետրոսին, որ Սատանա էր անվանել, մի քիչ հետո ինձ հետ տանում է լեռան վրա այլակերպության սքանչելի տեսարանին ականատես լինելու։ Ինչու՞։ Մենք արտաքին երևույթներին ենք միայն տեղյակ լինում, Աստված ներքին սրտի խորը զգացումներին ու հակումներին։ Այդ նույն Պետրոսը Սատանաբառն էր լսելով, այնքան սիրահոժար էր Հիսուսի կողքը կանգնելու ու նրա կամքը կատարելու։ Դրա համար արժանացավ մի քիչ հետո ուր գնալու, գնալու են տեղը, որ Հիսուսի ամբողջ աստվածային փառքն ու վայելքը պիտի տեսներ, պիտի տեսներ երկու հսկաների, աստվածային աչքով հսկաների, Մովսեսին ու Եղիային։ Մի անգամ ես էլ ասեմ, ու ես ձեզ աղաչում եմ, մարդիկ,
Երբ Սուրբ գրքի հերոսների մասին կխոսեք, ավել պակաս մաղդիրներ մի դրեք այս մարդկանց առաջ։ Մեկը Եղիայից է խոսում, ասում է, այս վախկոտ Եղիա։ Այ խիղճդ կտրվի, լավ չերդ էս մի վախկոտ էլ դուրն էիր։ Այդ վախկոտներին երկնային փառքի կարգերը տարան երկինք։ Բա ես ու դու ես սողունների նման, առ այսօր ես հողի վրա ենք սողում։ Շատ զգուշ լինենք Աստծո մեծամեծ հերոսներին մեր խելքի կտրած անվանումները տան, որովհետև այս նույն Աստվածը, Հիսուս Քրիստոսը մեզ ինչ է զգուշացնում, որ ինքը պիտի գա և ամեն մեկին իր տեղը պիտի դնի։ Ու այս Եղիայի համար, որ ասում են պիտի գա, չէ, տեսեք ինչ է զգուշացնում, ասում է եկավ, իմացող էլ չեղավ։ Ինչի է էսի ասում, հավատացեք Սուրբ Հոգի Աստվածը, ոչ թե Եղիան, Մովսեսը կամ մարդկային որևէ արարած, քանի անգամ են մեզ այցի գալիս, մեր վրա խաբար էլ չկա, որ Աստծո Հոգին եկել ու մեզ հետ խոսում է, և մեզ համար կարևոր էլ չի, թե ինչ է խոսում, բայց ով ենք մենք, այս հսկա մարդիկս, որ մեզ համար հեչ մի նշանակություն չունի, Աստված ինչ է ասում, Աստված ինչ է խոսում, հապա ինչն է կարևորը, մենք ինչ ենք ասում ու մենք ինչ ենք խոսում, բայց մեր ինչ խոսելները շատ անգամ մեզ կարող դատապարտություն լինեն, հա՞։ Գնանք տեսնենք Մարկոսի ավետարանը մեզ ինչ է բացահայտում։ Աշակերտները մոտը գալով տեսավ, որ շատ ժողովուրդ նրանց բոլորտիկն են, դպիրները, որ վիճաբանություն են անում նրանց հետ։ Բոլոր ժողովուրդը, երբ տեսան նրան, խիստ զարմացան, առաջ պազելով բարև էին տալիս նրան։ Հիսուսը հարցրեց դպիրներին, ինչ վիճաբանություն եք անում նրանց հետ։ Ժողովրդից մեկը պատասխան տալով ասաց, վարդապետ, իմ որդուն քեզ բերի, որ համր ոգի ունի, ուր որ նրան հասնի, նրան գետին է խփում, նա էլ փրփրում է, իր ակրաներն է կրճտացնում ու ցամաքում, քո աշակերտներիդ բերեցի, որ այն հանեն ու չկարողացան։ Պատասխան տվեց նրանց ու ասաց, ով անհավատ ազգ, մինչև երբ ձեզ հետ պիտի լինեմ, մինչև երբ ձեզ պիտի համբերեմ, ինձ բերեք նրան, նրան բերեցին իրեն, երբ տղան տեսավ Հիսուսին, չար ոգին ցնցեց նրան, գետին ընկավ, թավալվեց ու փրփրեց, Հիսուսը հարցրեց նրա հորը և ասաց, որքան ժամանակ է, որ այդ բանը եղավ, նա էլ ասաց, մանկությունից ի վեր, շատ անգամ կրակի ու ջրի մեջ են նետում նրան, որպիսի կորցնեն, բայց եթե կարողություն ունես, օգնիր մեզ, խղճալով մեր վրա, Հիսուսը ասաց, եթե կարող ես հավատալ, ամեն բան կարելի է, նրան, որ հավատում է, տղայի հայրը աղաղակեց ու արդյունքով ասաց, հավատում եմ Տեր, օգնի իմ անհավատությանը։ Շատ անգամ Սատանան մեր վրա է հարձակվում, և ինչու չէ մեր զավակների։ Եվ մենք տեսնում ենք այն աշակերտներին, որ Հիսուսը երկու-երկու ուղարկեց, ուրախ-ուրախ եկան, ասեցին, դևերն էլ են մեզ ենթարկվում, երբեմն մենք շատ ենք ուրախանում, երբ դևերն են մեզ ենթարկվում, որից հեչ մի օգուտ չունենք, բայց որ երկինք մտնենք շատ օգուտ ունենք, չէ, հավիտենապես երկնքի թագավորի առաջ կապրենք։ Եվ ինչ ասում, եթե կարող ես դու արա, ինչու են ժամանակ աշակերտները կարողացան, ես անգամ չկարողացան, որ մենք տեսնենք, հաճախ մենք մեր անհավատությունների պատճառով չենք ազատվում մեր հավիտենական թշնամու ձեռքից։ Ասում է, եթե հավատաս, մարդը չի ամաչում ասելու, որ օգնի իմ անհավատությանը։ Մարդը տեսնում է, Հիսուսը իր մեջ հայտնաբերեց,
ինչը որ իր պակասներ։ Ճիշտ է։ Մենք երբ Հիսուսի առջև ենք գնում, այդքան խոնար ենք, որ խոստովանենք այն, ինչը որ մեր պակասն է։ Թե ամոթ է, որ հանկարծ այդպիսի խոստովանություններ անենք։ Մի քանի օր առաջ քննարկում էինք, որ ինչու մեր ու Աստծո հարաբերությունները լավ չեն ստացվում, այսինքն մարդ եւ Աստված։ Ինչ եք կարծում, ինչու։ Մենք ուզում ենք կեղծավոր տեսքով կանգնենք Աստծո առաջ։ Աստված ոչ էլ ուզում է այդ ժամանակ մեր վրա ուշադրություն դարձնի։ Կամ խոսում ենք վերացական, ինչպես իրար ենք պատմում։ Համաձայն եք։ Հիմի Աստված մեզ բանատեղ չի դնում, խոսի էլ ինչ կա որ։ Բա երբ Աստված մեզ բանատեղ դնում կամ մեզ հետ անկեղծ զրուցի բռնվում, երբ մենք շատ անկեղծ ենք կանգնում իր առաջ։ Եվ Աստված մեզ մի ձև էլ է սովորեցնում, որ հետո չուզենանք դրանով արդարանանք, երբ ասում է ուզում ես ինձ հետ անկեղծ զրույցների բռնվես, ինչ արա։ Մտի քո ներքին սենյակը, դուռը պին փակի ու ասաց խոսի ինձ հետ։ Ինչու՞։ Երբեմն եղել եք զրույցների ականատես, երբ մարդը ինչ-որ վերացական բաներով է խոսում, մի հատ հոր եղբայր ունենք, մի օր զրույցի բռնվեցինք, իբր շատ անկեղծ բաներ է ինձ պատմում, պատմեց կես ժամ անցավ, ասի, հոր եղբայր, անկեղծ որ ասեմ, բան չհասկացա։ Նենց միաթոք ծիծաղեց, ասես ճիշտն ասած համ ուզում էի խոսի, համ էլ դու բան չհասկանայիր։ Ուրեմն ես հաջողվեցի։ Երբեմն մենք Աստծո հետ էլ ենք այդպես խոսում, համ խոսենք, յանի բան ենք խոսում, համ էլ ինչ որ անկեղծը կա, ոչ ոք չի մանա, թե ինչ ենք խոսում, Աստված նման զրույցների չի լսում, Աստված մեզ լսում է։ Երբ ինչ ենք անում, այն Դավիթը, որ ասում է, թափված ջրի նման է լավ։ Ճիշտը տենց մեզ հավասարեցնում են գետնին, հողին ու մոխիրին, այդ ժամանակ Աստված ամեն մեր խոսքին ուշադրություն է դարձնում և ամեն մեր անհրաժեշտ պահանջին պատասխան է տալիս։ Գնանք Ղուկասի ավետարանը։ Ղուկասի ավետարան 14 գրքի 25 տնից սկսենք։ Հիմա կասեք, մենք ավետարան չենք կարդում բերել, դրել ես դեմներս, 4 ավետարաններ ես կարդում, անկեղծ որ շատ անկեղծանամ ձեզ հետ, իհարկե չեք կարդում։ Ես ձեր կյանքից տեսնում եմ, կարդում եք թե չեք կարդում, կամ կարդում եք միայն այդ տեղի իմաստությունը, փիլիսոփայական բաները օգտագործելու, ում դեմ, ինչի համար դուք էլ չգիտեք։ Ու այսօր ասեցի Տեր Աստված, այս ժողովուրդը վայթե մի օր ինձ փարկով ծեծելու է։ Գիտեք ինչ պատասխան տվեց, շատ ուրախացա, ասեց, հեչելին թե չի ծեծելու, հո դատաստանին կգա կտեսնի, որ դու իրենց օգուտն ես ուզել, անկեղծ ես և ձեր և իմ օգուտն եմ ուզում։ Գիտեք ինչի, չմտածեք ես այդքան մարդասեր եմ, չէ հա։ Մարդու մեջ ոտես մեկ մարդասիրություն չկա, ուղակի ինչքան մեր միջավայրը լինի քրիստոնեական, ենքան յուրաքանչյուրիս հեշտ կլինի քրիստոնեությունը ապրելը, համաձայն եք թե չէ։ Այսօր մենք ինչի ենք շնչահեղձ լինում, որովհետև մենք խոսում ենք քրիստոնեություն, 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 բայց երբեք կամ շատ քիչ ենք ապրում քրիստոնեությունը։ Կարդանք էստեղից Ղուկասի 14:25-ից։ Իրենք հետ շատ ժողովուրդ էր գնում, դառնալով նրանց ասաց, եթե մեկը ինձ գա, բայց չատին իր հորը, մորը, կնոջը, զավակներին, եղբայրներին, քույրերին, նաև իր կյանքն էլ, չի կարող իմ աշակերտը լինել։ Ով որ իր խաչը չվերցնի ու իմ ետևից գա, չի կարող իմ աշակերտը լինել։ Քանի որ ձեզանից ով է, որ եթե աշտարակ շինելու լինի, առաջ չի նստի ու հաշվի ծախսը,
ճշտելու համար, թե այն կարող է ավարտին հասնել, որ չլինի, թե երբիմը գտի ու չկարողանա ամբողջացնել, բոլոր տեսնողները սկսեն նրան ծաղրել եւ ասել, թե այդ մարդը սկսեց շինել ու չկարողացավ ավարտել, կամ թե որ թակավորը ուրիշ մի թակավորի հետ պատերազմելու գնալուց առաջ չի նստում ու խոժում, թե արդյոք 10,000-ով կարող է դեմ կենալ նրան, որ 20,000-ով իր վրա է գալիս, եթե չի կարող, քանի դեռ նա հեռու է, դեսպան ուղարկելով խաղաղություն է խնդրում. Ահա այս է ձեր միջից ամեն մեկը, եթե իր բոլոր ստացվածքից ետ չկանգնի, չի կարող է մշակերտը լինել. Աղը լավ բան է, բայց եթե իր համը կորցնի, ինչով պիտի համովանա? Ոչ հողի ու ոչ էլ թրիքի տեղով տակար կլինի, հապա այն դուրս է նետվում, նա որ լսելու ականջ ունի, թող լսի։ Տեսեք, աղը համեմատում է ինչին, թրիքին ու հողին ու ասում է դուրս է նետվում, ոչինչի պետք չի։ Շատ մաղտավորներ, մեղավորներ նրան էին մոտենում իրենից լսելու համար, իսկ փարիսեցիներն ու դպիրները տրտնջում էին ու ասում, սա մեղավորներին ընդունում է ու նրանց հետ ուտում։ Հիսուսը այս առակը խոսեց նրանց ասելով, ձեզանից ո՞վ է այն մարդը, որ եթե 100 ոչխար ունենա, դրանցից մեկին կորցնի, 99-ին չի թողի անապատի մեջ և այն կորացի հետևից գնա, մինչև գտնի, ու երբ գտնի, ուրախանալով իր ուսերի վրա կդնի և տուն բերելով կկանչի բարեկամներին, դրացիներին ու նրանց կասին, ուրախ եղեք ինձ հետ, քանի որ կորած ոչխարիս գտա։ Ձեզ ասում եմ, թե այսպես ավելի ուրախություն պիտի լինի երկնքում մեկ մեղավորի համար, որ ապաշխարում է, քան թե 99 արդարների համար, որոնց ապաշխարություն պետք չէ։ Փարիսեցիներին ապաշխարություն պետք չէր Հիսուսի տեսանկյունով, ինչի՞, ինքը մեղավորների համար էր եկել, իսկ նրանք արդարներ էին։ Կամ թե ով է այն կինը, որ 10 դրամ ունենա և մի դրամ կորցնի, ճրակը չի վառի, տան մեջ ավել խփի և զգուշությամբ խնդրի մինչև գտնի, ու երբ գտնի, կկանչի բարեկամներին, դրացիներին ու կասի, ուրախ եղեք ինձ հետ, քանի որ իմ կորած դրամը գտա։ Այնպես էլ ձեզ եմ ասում, ուրախություն կլինի Աստծո հրեշտակների առջև մեկ մեղավորի համար, որ կապաշխարի։ Ապա ասաց, մի մարդ 2 որդի ուներ, նրանցից փոքրը հորը ասաց, հայր, քո ստացվածքից ինձ ընկնելու բաժինը տուր։ Նա էլ բաժանեց ու տվեց ունեցածը։ Շատ օրեր չանցած փոքր զավակը բոլոր բաները հավաքեց, հեռու երկիր գնաց, այնտեղ անառակությամբ ապրելով իր ունեցածը փչացրեց։ Ու երբ երկրի մեջ սաստիկսով եղավ, ինքը չքավոր դարձավ, ուստի գնաց այն երկրի քաղաքացիներից մեկի մոտ, նա էլ իր ակարակը ուղարկեց նրան խոզեր արածացնելու համար, այնտեղ թափագում էր խոզերի կերած եղջյուրներից իր փորը լցնել, բայց մեկը չէր տալիս նրան։ Այն ժամանակ ինքը իրեն գալով ասաց, քանի բանվորներ կան հորս տանը հացով կշտացած, այստեղ սովամահ կորչում եմ, վեր կենամ, գնամ հորս ու ասեմ, հայր, մեղանչեցի երկնքի դեմ և քո առջև, էլ արժան չեմ որդիդ ասվելու, ինձ քո վարձկաններից մեկի պես արա, ու վեր կացավ հորը գնաց։ Մինչդեռ ինքը շատ հեռու էր, հայրը տեսավ նրան, գութը շարժվեց, վազելով նրա պարանոցին ընկավ ու համբուրեց նրան, որդին էլ ասաց նրան, հայր, մեղանչեցի երկնքի դեմ ու քո առջև, արժան չեմ որդիդ ասվելու, բայց հայրը ասաց իր ծառաներին,
Հանեք առաջի պատմությանը ու հագցրեք նրան։ Մատին մատանի դրեք, կոշիկներ հագցրեք ոտքերին։ Ու պարարտ եզը բերեք, մորթեք, ուտենք եւ ուրախ լինենք, քանի որ իմ այս որդին մեռած էր, ողջացավ, կորած էր, գտնվեց, սկսեցին ուրախություն անել։ Նրա մեծ որդին ակարակում էր, երբ եկավ, մոտեցավ տանը, նվագների ու պարերի ձայնը լսեց, ծառաներից մեկին իրեն կանչելով հարցրեց. «Այս ի՞նչ է»։ Նա այն ասաց նրան. «Եղբայրդ եկավ, հայրդ պարար ձվարակը մորթեց, քանի որ ողջ ու առողջ ձեռք բերեց նրան, իսկ ինքը բարկացավ ու չէր ուզում ներս մտնել, ուստի իր հայրը դուրս ելնելով աղաչում էր նրան»։ Նա պատասխան տվեց հորը. «Ահա այս կան տարի է, որ քեզ ծառայում եմ, և բնավ քո խոսքից դուրս չելա, ինձ երբեք ուր չտվիր, որ իմ բարեկամների հետ ուրախություն անեմ»։ Բայց երբ եկավ այս քո որդին, որ քո ստացվածքը անառակների հետ կերավ, նրա համար մորթեցիր պարարտ եզը»։ Հայրը ասաց նրան. «Որդիակ, դու միշտ ինձ հետ ես, ու իմ բոլոր ունեցածը քոնն է, սակայն պետք է ուրախ լինելու խնդար, քանի որ քո եղբայրը մեռած էր, ողջացավ, կորած էր ու գտնվեց»։ Ճիշտ այսօրվա եկեղեցու ներսում գտնվողների պատմությունն է։ Երբ մի կորած, մոլորած մեկը դարձի ա գալիս, մենք շատ դաժան ենք վարվում, չնայած մեր եղբայրն ա, չնայած մեր հայրն ա ղեկավար է ու նա ընդունել է, համաձայն եք։ Ո՞ր են մեզնից հետո եկածները։ Եվ ամեն մեկս մեզ հարց տանք, քանի անգամ ենք ավակ որդու դերը խաղացել։ Քանի անգամ։ Բա երբ պիտի ապաշխարենք, կամ ի՞նչ է սրա դեմ պահանջված ապաշխարությունը։ Շատ լուրջ բաներ են։ Աստված երեք տեսակի դարձի եկողների է նշում։ Մեկը անասունի նման, կարծես ոչ մի բանականություն չի շարժում, հա՞, հովիվն է գնում նրան գտնում բերում։ Մեկը դրամի նման, արշեք ունի, պետքա, կորելա ու փնտրող ա գնում։ Մյուսը, որ հարազատ էր, էդ տեղ էր և գնաց։ Բայց այստեղ նաև կարևոր ա, որ հայրը հեռվից նկատեց վերադարձող որդուն։ Եվ իրական սիրուց միայն էս հայրը իրավունք ունի խոսելու, ճիշտ ա։ Տեսեք, իրական սիրո դրդապատճառն էր։ Չի ասում մի հատ տեղս կանգնեմ, տեսնեմ էս որդիս եկել ա, հիմա ինչ ա պահանջելու, հիմա ինչ ա ասելու, կարոտ կա սրտում։ Շատ երկար ա նայել է ճանապարհին, թե չէ հեռվից հեռու էլ է քանչեր տեսնի։ Այս նույն որդուն ուզում ա, որ լվացնեն, մաքրեն, լավ-լավ շորեր հագցնեն, բայց ուտես փնթի ու կեղտոտ ինքը պաչու, չէ։ Ինչ լավ հայր ունենք, ու բոլորս մի օր այդպես փնթի ու կեղտոտ ենք եկել իրեն։ Ինքը մեզ գրկել, համբուրել, սիրել, որից հետո թագավորական մատանի կոշիկներ ու հանդերձ ա տվել։ Այո, հավետ փառք իրեն, որովհետև այս տեսակ հոր շատ քչերս կարող ենք օրինակ բերել։ Բայց դրանից առաջ տեսեք մեզ ինչ է ասում։ Եթե ասում է, մեկը գա ինձ ու չատի, մի օր ես ատել խոսքը ինչ եմ շեշտում, ուզում եմ իմանամ, դուք ատել ինչ նկատի ունեք, ինչ եք հասկանում ատել բառը լսելով։ Հա՞, չսիրել, ուրիշ, չսիրելուց ավելի բաց, ուրիշ բացատրություն։ Շուշիկ ջան, թողենք հլը տեսնենք ով էլ ինչ կխոսի։ Հա՞, թշնամական,
Ուրեմն ժողովուրդ ջան, մենք այսօր շատ բարարաններ ունենք։ Հայերենը լավ հասկանալու եւ Սուրբ Գիրքը լավ ըմբռնելու համար չզլանանք, մեկ-մեկ բացենք կարդանք։ Զլանում մենենք, օրինակ, մեր տներում կան ջահելներ, կամ մեր շուրջ բոլորը, նրանց հետ ճշտենք։ Ատելությունը, որ բացատրվում է, համար առաջի հասկացողությունը էս է, որ հակակրանք ունենալ է բանի նկատմամբ։ Եվ ինչու մենք պիտի հակակրենք մեր ծնողներին, քույրերին, եղբայրներին, սրան նրան։ Եվ արդյոք Աստված ճիշտ պահանջ է դնում։ Եվ արդյոք պատվիրանն ու սա չեն հակադրվում իրար, երբ ասում է պատվիր քո հորն ու մորը, եւ այստեղ ասում է եթե չատի։ Մենք անձին չենք ատում, անձի գործերը, ընթացքն է, որ ատում ենք եւ անպայման պիտի ատենք, այլապես ես չեմ կարող լինել այն մարդը, որին Հիսուսն է ուզում։ Համաձայն եք թե չէ։ Այսօր մենք շատ մարդասեր ենք դարձել եւ շատ մեծ աստվածաբաններ գտել են, որ ամենամեծ աստծու թշնամիները մարդասերներն են, որոնք առանց աստծո չափանիշների ավելի սիրող են դառնում մարդուն, քան աստծուն, եւ ավելի մեծ վնասներ են պատճառում մարդ արարածին, քան իրական այս ատելությունով լիքը մարդիկ, որոնք աստծո ենթակայության տակ են։ Ես կարող եմ ատել իմ հոր, մոր, քրոջ, եղբոր, զավակի ընթացքը, բայց կարող եմ հոգալ ու հոգ տանել։ Մեր ասատուր եղբայրը մի լավ օրինակ էր պատմում, որ միշտ, տեսեք, արդեն քանի տարի ինքը չկա, բայց այս պատմությունը չեմ մոռանում։ Ասում է գցության քույր է լինում, մի վիրավորի է պատերազմի ժամանակ խնամում, մի օր էս վիրավորը, որ այդ լավ խնամքից մի կեր կազուրվում ու որոշ խելքի ա գալիս, այս աղջկա վերաբերմունքը տեսնելով ասում է, աղջիկ ջան, ես պիտի իմ երախտագիտությունը հայտնեմ, ու հանում մի թանկանոց ժամացույց է այս աղջկան նվիրում։ Ես աղջիկը ճանաչում այս շամացույցը, հարցնում ա, որտեղից քեզ է շամացույցը։ Ասում ա, պատերազմի ժամանակ ես մի երիտասարդի սպանեցի, իր թևից եմ վեր հանել։ Այս երիտասարդը այդ աղջիկը նշանածն էր։ Այս աղջիկը մեկ մտածում ա, ինքը կարա այս մարդուն թունավորի, սպանի, վեր չտա։ Իր վրեժ խնդրությունը խոսում ու մեջը։ Մեկ էլ բա գնա աստծոն ինչ ասի, ծունկի ա գալիս աղոթում, որ տեր դու ինձ ասա էլի ուշ դուր, չեմ կարող։ Աստված ասում է, որ ների։ Դրանից հետո էս բուժքույրը միշտ էս հիվանդին մոտենալուց ասում է Հիսուս Քրիստոսի սիրո համար։ Ես հիվանդ ասում ա, լսի, էդ շամացույցը տանուցի վեր, դու ես խոսքով ես ինձ մոտենում, ի՞նչ ա խնդիրը։ Ասում ա, եթե ես Հիսուս Քրիստոսը չլներ, հիմա դու գոյություն չէիր ունենա, որովհետև քո կյանքը իմ ձեռքի մեջ էր, ես քեզ կոչեմ չացնեի, բայց ես Հիսուսով, որ դու իմ նշանածին ես սպանել, ես քեզ ներում եմ։ Այսօր մենք կգնանք Աստծո հետ զրուցի, որ մեզ տա զորություն համապատասխան վիճակում ներելու և ամենակարևորը Աստծո թելադրանքով ապրելու։ Երբեմն մարդ կա, նենց հեշտ հայտարարում ա, ես քեզ ներում եմ, ես կարող ա, հլա ես քեզ պիտի ներեմ, հլա արի տեսնենք ինչ են կարե, դու ինձ պիտի ներես, թե ես քեզ, հա՞։ Ես լուրջ բան եմ ձեզ ասում, գիտեք, շատ լուրջ բան, գնանք առաջ։ Հովանեսի ավետարանի երրորդ գլխից կարդում է երկրորդ տնից վեցերորդը։ Այն
նա գիշերով Հիսուսին եկավ ու ասաց նրան. «Ռաբի, գիտենք, թե դու Աստուծո վարդապետ ես, քանի որ մեկը չի կարողանել այն հրաշքները, որոնք դու ես անում, եթե Աստված իրեն հետ չլինի»։ Պատասխան տվեց Հիսուսը ու ասաց նրան. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մի մարդ նորից չծնվի, չի կարող Աստծո թագավորությունը տեսնել»։ Նիկոդեմուսը ասաց նրան. «Ինչպես կարող է մի մարդ նորից ծնվել, որ ծերացած է? Հնարավոր բան է, որ նորից իր ոմ մոր որովայնը մտնի ու ծնվի»։ Հիսուսը պատասխան տվեց ու ասաց. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մարդը ջրից ու հոգուց չծնվի, չի կարող Աստծո թագավորությունը մտնել»։ Հիսուսը խոսում է ժամանակի ամենամեծ վարդապետի հետ։ Ու այս վարդապետը եկել, ու այս մյուս վարդապետին մի հետաքրքիր մոտեցում ա ցուցաբերում. «Դու ասում Աստծուց ես»։ «Ես գիտեմ»։ «Որովհետև ինչ անում ես, միայն Աստծո ներգործությամբ կլինի այդ բանը»։ «Բայց ո՞նց անենք Աստծո թագավորությունը մտնենք»։ «Մեզ թվում ա, որ մենք գրքերը լավ իմանանք, շուտ Աստծո թագավորությունը կմտնենք»։ Նիկոդեմոսը մեր բոլորից գերգերազանց գիտեր գրքերը, հավատացնում եմ ձեզ, ու երևի այդ ժամանակվա վարդապետներն էլ դատաստանին կգան ու կվկայեն, որ Նիկոդեմոսը շատ լավ գիտեր գրքերը։ Բայց ինչի էր հարցնում, ո՞նց անեմ թագավորությունը մտնեմ։ Այս իմաստությունը իրեն չէր բավարարում։ Մենք էլ ինչ կամ իմաստուն վարդապետ կլինենք, եթե կլինենք, էլի մի իմաստունի մոտ գնանք, որ այսօր այդ նույն իմաստուն վարդապետը, այդ տեսեք վրան ինչ է գրված, Աստվածաշունչ, այս Մատյանն է, ու հարցնենք, ո՞նց անենք, որ մեր չիմացած բաները իմանանք։ Ճիշտ է, թե չէ։ Պատասխանը կգտնենք։ Այո, կգտնենք, կգտնենք, որովհետև մեր Տերը անհնար է անկեղծ եկողին չպատասխանի։ Նայեք, ինքը փարիսեցի վարդապետներ կային գուցե դպիրների օրինականների մեջ, ինքը ոչ մեկի հետ սենց անկեղծ զրույցի չբռնվեց, այս Նիկոդեմոսի հետ բռնվեց ու ասում ա. «Մի նայի, որ ծերացել ես, կարճ ասած, ու մոր որովայնը էլ պետքը չի, քեզ մի անգամ ծնունդ հատվել, հիմա քեզ ուրիշ բան ա պետք, ջրից ու հոգուց ծնվելն ա պետք»։ Եվ եթե նորից եմ կրկնում, այս տեսակ վարդապետը նման ճշմարտություն իմանալու կարիքը ուներ, հավատացեք, մինչև մեռնելներս մենք էլ շատ ճշմարտություններ իմանալու կարիքը ունենք։ Եվ նույն Հովանեսի ավետարանում 9-րդ գլխի 39-ից կարդում են. «Ես դատաստանի համար եկա այս աշխարհ, որպեսզի չտեսնողները տեսնեն, տեսնողներն էլ կուրանան»։ Ուրեմն ինչ կան քեզ, տեսնող ես կարծում, զգուշացի հանկարծ քույրի կերպարանք չստանա»։ Ճիշտ է, երբեմն մենք նայում ենք, բայց չենք տեսնում, իսկ Աստված ուզում է, որ մենք տեսնենք։ «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, նա որ դռնից չի մտնում ոչ խառների բակ, հապա ուրիշ տեղից, նա գող ու ավազակ է. Բայց որ նա դռնից է մտնում, նա ոչ խառների հովիվն է. Դռնապանը բացում է նրան, ու ոչ խառները նրա ձայնը լսում են, ու իր ոչ խառներին անունով է կանչում ու դուրս անում նրանց. Երբ իր ոչ խառներին հանում է, նրանց առջևից է գնում մեր հավատի առաջնորդը, ու նրանք էլ իր ետևից են գնում, քանի որ նրա ձայնը ճանաչում են. Սակայն օտարի ետևից չեն գնում, հապա նրանից փախչում են, քանի որ օտարի ձայնը չեն ճանաչում»։ Հիսուսը այս առակը ասաց նրանց, բայց նրանք չէին իմանում, թե ինչ էր և իրենց համար է խոսում։ Հիսուսը նորից ասաց նրանց. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ,
Ես եմ ոչխարների դուռը։ Միշտ հիշենք, մի անգամ մեր հավատացյալներից մեկին ծաղրել են, ասել են, «Տո դու ինչ հավատացյալ, այ հետամնաց, եկեղեցուի մտնելուց դռներն ես պաչում»։ Ասում է, «Հա, ճիշտ եմ անում, բա Հիսուսն ասել է, ես դուռն եմ, ես էլ այդ դուռը պաչում եմ»։ Գիտեք, երբեմն մարդիկ բաներ են խոսում, որ չգիտեն էլ թե ինչ են խոսում։ Դուք ինձ ինչ, դուռը կպաչի, լուսամուտը կպաչի, դու կյանքին նայի, ճիշտ է թե չէ։ Երբեմն մենք էլ մարդու կյանքին չենք ուզում նայենք, ուզում ենք անպայման մարդու կյանքում մանժունքները քննարկենք։ Ամեն նրանք, որ ինձնից առաջ եկան, գողու ավազակ էին, բայց նրանց չլսեցին ոչխարները, ես եմ դուռը, եթե մեկը ինձնից ներս մտնի, պիտի փրկվի ու պիտի մտնի ելնի ու արոտ գտնի։ Գողը ուրիշ բանի համար չի գալիս, այլ միայն գողանալու, սպանելու, կորցնելու համար։ Ես եկա, որ կյանք ունենան, ու էլ ավելի կյանք ունենան։ Ես եմ բարի հովիվը, բարի հովիվը, իսկ կյանքը ոչխարների համար է դնում։ Ես եմ բարի հովիվը, ու կյանքը ոչխարների համար եմ դնում։ Փառք լինի այդ հովվածեցին, հավիտյան փառք, ու մի անգամ էլ մեկը իբր ձեռը առնում Սուրբ Գիրքը, ասում է, հլը տեսեք, հավատացյալներին ոչխարը անվան է, ու այդ հավատացյալները ոչխարի նման գնում են այդ Աստծո հետևից։ Այո, թող միշտ լինենք Աստծո հետևից գնացող ոչխարը, քո երկնքում կթագավորենք, քո դատաստանի ժամանակ կարդարանանք, քո աստվածային փառքը կվայելենք։ Եվ ինչի է Հիսուսը ասում, շատեր է եկան։ Հիշում եք, երբ քրիստոնեությունը ուզում էին բնաջնջել, նույն դպիրները, փարիսեցիները, քահանայապետները, ինչ եղավ, Գամաղիել անունով մեկը վեր կացավ, ասեց, նայեք, Հիսուսից առաջ քանիսը եկան ու գնացին, ուրեմն որպես Մեսիայի էին եկել, չէ՞, և Թևդասի օրինակն էլ բերեց, բասմա ուր են, ինքը չկա, իրա հետնորդները չկան, բայց այսօր այս Հիսուսի հետնորդները ծեծում ենք, բանտարկում ենք, ուզում ենք սպանենք, հրեշտակներն են գալիս բանտիստանում։ Այս Պետրոսի հետ պատահածը իրական ապշեցուցիչ մի բան է, այս ապացույցը, որ մեր մազին կպնող չի լինի, եթե զինվորները մեզ հսկեն, եթե կնիքներով փականներ դրվեն մեզնից առաջ, եթե շղթաներով մեր ձեռն ու ոտները կապված լինեն, Աստված ուզեն է ազատի, այդ բոլորը չեղածի նման պիտի անցնեն, ու մենք մեր հովապետի զորավոր ձեռքի տակ ինչ պիտի անենք, մարդկանց պիտի խառնենք իրար։ Աղախինը վազում, ասում, հնեք է, ոնց որ Պետրոսի ձենն է, խեղճերը դուրս են գալիս, չեն ուզում հավատան, թե իրենց տեսածը Պետրոսն է։ Այդ Աստվածը թող այսօր մեր մեջ ներկա լինի։ Եվ վերջում գնանք Կորտ Կարաքելոտ գիրքը, 20-րդ գրք, ու տեսնենք մեր շատ սիրելի առաքյալը, որ շատ տեղեր միշտ մատնանշեց, ինձ նմանող եղեք, ինչի ես Քրիստոսի նման եմ։ Տեսնենք, այս մեր Պողոս առաքյալն ինչ ասում։ Հոչեք ուշանում ձեր տները գնալուց, ուշանում եք, ուշացեք, ի՞նչ կա տները, այսօր տերունական օրը։ Կորտ Կարաքելոտ 20:17. Մելիտոսից մաս գրկեց Եփեսոս ու եկեղեցու երեցներին կանչեց, երբ եկան ասաց նրանց, «Դուք գիտեք, թե առաջին օրվանից ի վեր, երբ ես Ասիա եկա, ինչպես ձեզ հետ պարվեցի ամբողջ ժամանակ, ամենայն խոնարհությամբ տիրոջը ծառայելով, շատ արցունքով, փորձություններով, որ հրյաների նենգությունով ինձ պատահեց, ինչպես
վախենալով հնավ ետ չկանգնեցի օգտակար բաները ձեզ ասելու և ձեզ հրապարակավ ու տների մեջ սովորեցնելու։ Վկայություն տալով հրյաներին, գույներին, դեպի Աստված ապաշխարության համար, մեր Տեր Հիսուս Քրիստոսի եղած, վրա եղած հավատի համար։ Եվ հիմա, ահա ես հոգով կապված Երուսաղեմ եմ գնում։ Եվ այնտեղ ինձ ինչ որ պատահի չգիտեմ, միայն թե Սուրբ Հոգին ամեն քաղաքի մեջ ինձ վկայում է, թե կապեր ու նեղություններ են սպասվում։ Բայց ես մի բանի համար հոգ չեմ անում ու իմ անձը պատպական չեմ համարում, միայն թե իմ ընթացքը ուրախությամբ կատարեմ և այն պաշտոնը, որ Տեր Հիսուսից առա Աստծո շնորների ավետարանի վրա լինելով։ Եվ հիմա, ահա, ես գիտեմ, որ այևս իմ երեսը չեք տեսնելու դուք ամենդ, որոնց մեջ պտտեցի Աստծո թագավորությունը կարոզելով։ Ուստի այսօր իմացնում եմ ձեզ, թե ես անպարտ եմ ամենի արյունից։ Միշտ հիշեք, մենք էնպես պիտի ապրենք, որ Պողոսի նման կարողանանք ասել, մենք բոլորի արյունից անպարտ ենք, ինչու ոչ մեկին գայթակղություն չեղանք։ Քանի որ ետ չմնացի Աստծո բոլոր կամքը ձեզ հայտնելուց, ուրեմն զգուշացեք ձեր անձերի ու բոլոր գոտի համար, որի վրա Սուրբ Հոգին ձեզ տեսուշ դրեց Աստծո եկեղեցին հովվելու, որը իր արյունով ստացավ։ Աստծո եկեղեցին Աստված իր արյունով ստացավ։ Համաձայն է։ Համաձայն է։ Քանի որ գիտեմ, թե իմ բաժանվելուց հետո ձեր մեջ հափշտակող գայլեր պիտի մտնեն, որոնք չպիտի խնայեն հոտին, և ձեզանից էլ այնպիսի մարդիկ պիտի ելնեն, որոնք ծուր բաներ պիտի խոսեն աշակերտներին իրենց ետևից քաշելու համար։ Ուստի արթուն եղեք, մտքերդ բերեք, թե 3 տարի գիշեր ու ցերեկ չդադարեցին ամեն մեկիդ արցունքով խրատելուց, և հիմա եղբայրներ, հանձնում եմ ձեզ Աստծուն ու նրա շնորների խոսքին, որ կարող է շինելու ու բոլոր սրբվածների հետ ձեզ ժառանգություն տալու։ Մեկի արծաթին կամ ոսկուն ու հագուստին չցանկացա, բայց ինքներդ գիտեք, ինձ հետ եղողների պետքերը այս ձեռքերս հոգացին։ Ինչ էր անում Պողոսը? Վրան էր գործում, վրան, էդ հեշտ գործ չի, և իրեն էր պահում, և իր կողքիններին, ու բնավ եկեղեցուն ծանրություն չէր լինում, ինչու, որ ինքը հավատում էր Հիսուսի դատին պիտի կանգնի և ամեն ինչով ուզում էր իր երախտագիտությունը Հիսուսին հայտնած լինի։ Ամեն բան ձեզ ցույց տվեցի, թե այսպես պետք է աշխատել և տկարներին օգնություն անել ու միտք բերել Տեր Հիսուսի խոսքը, որ ինքը ասաց, ավելի երանելի է տալը, քան թե առնելը։ Երբ այս ասաց, նրանց ամենքի հետ ծունկի վրա գալով աղոթք արեց։ Ամենքն էլ սաստիկլացում էին ու Պողոսի պարանոցի վրա ընկնելով նրան համբուրում։ Սրտերը ցավում էր մանավանդ այն խոսքի համար, որ ասում էր, թե այևս իմ երեսը չպիտի տեսնեք, ու նրան ճամփու դրեցին մինչև նավը գնալով։ Մեզ թվում ա մենք իրար ամեն օր կտեսնենք, և ենքան իրար արժեք չենք իմանում, մինչև մեր կողքից գնում են։ Բայց երանի են մարդուն, որ իր կողքինների արժեքը գիտի, հա՞։ Եվ տեսեք, էստեղ Պողոսը ինչ հետաքրքիր բան ասում, գայլեր են գալու։ Բայց ասում է, ձեզանից էլ մարդիկ պիտի դուրս գան, որ ծուր բաներ սովորեցնեն։
զգուշ եղեք, Աստծո խոսքի վրա հիմնվեք։ Ինչի այսօր այսքան ծուրը չակերտավոր քրիստոնյաների ընթացքը։ Եթե մեր կյանքում միշտ մեր գլխից վեր մնա Աստծո խոսքը, երբեմն, որ մեկ-մեկ մեր եկեղեցուց խոսում ենք, մարդիկ մտածում են էգոիստ ենք, մեր նա դրա համար ենք բարձրացնում, եկեղեցին ինչ-որ սպասավորներ չեն, եկեղեցին Քրիստոսի արյունով գնված ժողովուրդն են, և սրա համար, երբ մենք դառնում ենք ու մեր եկեղեցու հիմքն ենք տեսնում, մեր դավանանքի անարատությունը, մեր վարդապետության ճշմարտությունը, որոնք այս խոսքերի վրա են հիմնված, դրա համար էլ այսքան գովում ենք։ Այն օրը մեկին ասում եմ, ինչի՞ ձեր դավանանքի մեջ չեք գրել, որ Հիսուսը մարմին առավ Մարիամից։ Ասում եմ, բա գրել ենք, էլի մարմին առավ։ Ասում եմ, ավելի լավ չի, որ ձեր երեխեքը ավելի հիմնավոր փաստեր իմանան, օրինակ ինչ շատ լավ էր, որ ես գիտեի Համլետի հերնումեր նով են, հա, մի քիչ էլ որ խորանանք Ազգուտակ նով են, հա, ես չիմանամ ով ովիցա, ու մենք տեսնում ենք, մեկը կա անունը Սատանա, անունները ջնջեք, ազգանունները վերացրեք, բա այս Սուրբ Գիրքը ինչի չի վերացրել։ Ինչի մանրամասը գրում այս Մարիամնովա, Հովսեփնովա, ուր գնացին, ուր եկան։ Շատ կարևոր է, որ սերընթե սերունդ իմանանք ինչը ինչոց է։ Եվ հիչ ամոթ բանել չի, մի օր մեկ ասեցի, ամի ով այդ Մարիամ, ասի հա, ուրիշնի մեջներս, չենք էլ ջոկի, համ, որ այդ կինն ա տենց առասնահատուկ, կխառնվենք, կիմանանք մեր նման մեկը նա։ Բայց ես ձեզ ասում եմ, Սատանայի սատերից ա, ես մի կին էր, որի համար, Աստված իր հրեշտակապետին ուղարկելով, իմ ոչ ա դիմում ես կնոջը, ողջույնք ես, շնորհընկալք ես, այ քեզ, Գաբրիել հրեշտակապետ, ու տեսեք իր համար ինչ ա վկայում, ես ամեն օր ասում Աստծո ներկայության մեջ եմ, ու իր երեսն եմ տեսնում, ինձ Գաբրիելը գալիս ա մի տեղը տեղին, ես կնոջ հետ բարև բարի լույս ա անում, մենք տեղ-տեղ չենք էլ ուզում անունը հիշատակենք, բայց, հարկ Աստծո, որ մեր նախնիները մեր խելքին չեն եղել, անունով, ազգանունով, ծննդաբանություններով գրել են, ինչի, որ Սատանան մի օր չգա ու մեզ չխափի, թե այս քրիստոնեությունը բոլոր կրոններին հավասար է։ Մի քանի օր առաջ մեկը ինձ հարց ա տալիս, ջեմա քույր, ի՞նչ ա տարբերությունը Քրիստոսի ու Կրիշնայի, ասեցի գիշերվա ու պայծառ արեգակի տարբերությունը, գնա ու իմացի ի՞նչ ա տարբերությունը, և սա խոսում ա հայը, ու ես իրեն չեմ մեղադրում, իր նախնիներին եմ մեղադրում, մեր անգրագետ ծնողները շատ իմաստուն հավատալիք տվեցին մեզ, ճիշտ ա թե չէ, մեր գրագետ ծնողները անգրագետ ծավակների մի շարան մեծացրեցին, ու նորից ասում եմ, այս Պողոսի խոսքերի նման հիշենք, թե ինչ է եկեղեցու գինը, եկեղեցու գինը արժի Քրիստոսի կյանքի գինը, ճիշտ ա, կյանքը արյան մեջ ա, և Քրիստոսը իր արյունը թափելով ինչ արեց, մեզ ծախու առավ Սատանայի գերությունից, և այսօր մենք պարտավոր ենք եկեղեցի ասածին մեր աչքի լուսի նման պահենք, դրա համար նույն Պետրոս առաքյալն էլ մեզ օգնության է գալիս, ասում է, իրանու հնազան եղեք ու Աստծոն հնազան եղեք, այս բոլորը ամփոփելով այսօր գնանք մեր տները հետևյալ մտքով, ամեն բան պիտի անեմ, որ Քրիստոսի եկեղեցին փայլի, որ Քրիստոսի եկեղեցին հիմնվի ու հաստատվի Աստծո խոսքի վրա,
որ Քրիստոսի եկեղեցին սուրբ գրքի ճշմարտություններով այնքան զենված լինի, ոչ օտարամուտ բաներին անznատուր լինելով իր հավատը կորցնի, եւ ոչ էլ թույլ տա իր միջից մարդիկ դուրս գան սատանայի կերպարանքով Աստծո եկեղեցին ոչնչացնեն։ Աստծո եկեղեցու գինը շատ թանկ արժի։ Աստծո եկեղեցու գինը Աստծո միածին որդու կյանքի գինն է։ Նրան փառք, պատիվ, զորություն, իշխանություն, Հավիտյանը Հավիտյանների ամեն։